հարցություն։ Նախ ուզում եմ նշել, որ կոռուպցիոն ռիսկերի գնահատումը առհասարակ հակակոռուպցիոն քաղաքականության կարևոր բաղադրիչներից է, հետևաբար մեր կազմակերպությունը քանիցս ներգրավված եղել է նման գործընթացներում, բայց տարբեր ոլորտներում նույնատիպ աշխատանք մենք կատարել ենք թե էներգետիկայի ոլորտում, ներքա օգտագործման իրավունքի տրամադրման գործընթացի ոլորտում, կենսաթոշակային ապահովման գործընթացի ոլորտում, ինչպես նաև հանրակրթության և բարձրագույն կրթության ոլորտում, և 2021 թվականի սեպտեմբեր-դեկտեմբեր ժամանակահատվածում էլ որպես ուսումնասիրության օբյեկտ արդեն ընտրել են քաղաքացիական ծառայության ոլորտը։ Ինչու ենք ընտրել հենց այս ոլորտը? Երկու հիմնական պատճառով. Նախ և առաջ, քաղաքացիական ծառայության համակարգը այն համակարգն է, որը պետական կառավարման համակարգի ինստիտուցիոնալ կայունության հիմքն է հանդիսանում, հետևաբար ամբողջ քաղաքական համակարգի առողջացման համար շատ կարևոր է կոռուպցիայից զերծ քաղաքացիական ծառայություն ունենալը, բացի այդ քաղաքացիական ծառայության ոլորտը, ինչպես գիտենք, ընդհանրական է, ինքը տարածվում է ամբողջ կառավարման, ամբողջ պետական կառավարման ոլորտի վրա, հետևաբար այս ոլորտի տարբեր գործընթացներում առկա խոցելի կետերը և ռիսկերը հայտնաբերել է և դրան հակազդել է ամբողջ համակարգի համար լավ և կբարեփոխի ամբողջ համակարգը։ Հետաքրքիր նշեցեք, որ քաղաքացիական մասին օրենքը, որը ընդունվեց, միտված էր հենց կոռուպցիոն ռիսկերի նվազեցման կամ մինիմալին հասնելուն է միտված, հետաքրքիր է, թե ամեն դեպքում ինչ այսպես սողանցքներ կան, որոնք դուք նկատել եք զեկույցում համ։ Նախքան հիմնական ձեր նշած սողանցքներին անդրադառնալը, ես շատ հակիրճ կուզեմ անդրադառնալ առհասարակ, թե ինչպես ենք մենք ուսումնասիրությունը իրականացրել, ինչպիսի մեթոդաբանությամբ։ Նախ նշեմ, որ մեր ուսումնասիրությունը նաև կատարվել է ի աջակցություն հակակոռուպցիոն ռազմավարության 2019-ից 2022 թվականի միջոցառումների ծրագրի, այնտեղ նախատեսված է տարբեր ոլորտներում հակակոռուպցիոն գնահատում իրականացնել, և մեր ուսումնասիրությունը նաև հանդես է գալիս որպես աջակցություն այս միջոցառումների ծրագրին, և մենք մասնավորապես ընտրել ենք քաղաքացիական ծառայության մարդկային ռեսուրսների կառավարման տարբեր գործընթացներ, և ուսումնասիրության շրջանակը ներառել է այնպիսի գործընթացներ, ինչպիսիք քաղաքացիական ծառայողների հավաքագրման և համալրման գործընթացը, նրանց վերապատրաստման գործընթացը, վարձատրության խրախուսման, կատարողականի գնահատման, ուղղահայաց հորիզոնական շարժունության, ինչպես նաև ընդհանուր անդրադարձ է կատարվել վերահսկողության և բարևարկության համակարգին։ Նախ և առաջ նշեմ, որ փորձագիտական թիմի կողմից առանձնացվել են ավելի քան 3 տասնյակ կոռուպցիոն ռիսկեր, որոնք այս գործընթացներում են հայտնաբերվել, և դա արվել է համատեքստային ուսումնասիրությամբ, ինչպես նաև օրենսդրության ուսումնասիրության միջոցով, այսինքն այն բացահայտվել են օրենսդրական այն բացերը, գեր կարգավորումները կամ թերի կարգավորումները, որոնք կարող են հանգեցնել կոռուպցիոն արարքների։ Եվ հիմնականում այդ 3 տասնյակ ռիսկերը հետո արդեն փորձագիտական գնահատման հանդիպման ժամանակ գնահատվել են ըստ իրենց ունեցած ազդեցության և հավանականության, այսինքն մենք առանձնացրել ենք այն ռիսկերը, որոնք ավելի մեծ ազդեցություն ունեն տվյալ համակարգի վրա, և նրանց ի հայտ գալու հավանականությունը մեծ է։ Հավանականություն ու ազդեցությունը գնահատելուց հետո մենք փորձել ենք հասկանալ, թե գործնականում որքան է այդ ռիսկերի ի հայտ գալու հավանականությունը, և սա արել ենք անանուն ներկայացուցչական հարցման միջոցով 12 պետական և տարածքային կառավարման մարմինների շուրջ 297 քաղաքացիական ծառայողների տարբեր պաշտոնախմբերի շրջանում իրականացրել ենք առցանց անանուն հարցում, և արդեն այս գնահատականներն էլ համադրվել են փորձագիտական գնահատականների հետ, և ի վերջո դուրս է բերվել միջինացված գնահատական, և այստեղ դուք զեկույցում կտեսնեք այն ռիսկերը, որոնք միջին և բարձր մակարդակի ռիսկեր են, որպեսի ժամանակը իհարկե չի հերիքի, որպեսի ես անդրադառնամ բոլոր ռիսկերին, բայց քանի որ դուք ընդհանուր հարցրեցիք, հիմնական բացահայտված ռիսկերը առնչվում են, գործոնները առնչվում են, օրինակ, կողմնակալ որոշումների կայացման հնարավորությանը, գործընթացի ոչ թափանցիկությանը, անհարկի վարչահարությանը և նաև քաղաքական ազդեցության խնդիրներին։ Ես նշեմ, որ շատ կարևոր նկատառում եմ ուզում անել, որ հիմնականում ընդամենը երեք ռիսկն է, որ բարձր հավանականություն և ազդեցություն ունեն, և այդ ռիսկերից երկուսը միայն բարևարկության համակարգին են առնչվում, սա հատուկ եմ շեշտում, որովհետև ինչպես նշեցիք, 18 թվականից ի վեր փոփոխություններ են տեղի ունեցել, համապատասխան օրենսդրական փոփոխություններ են տեղի ունեցել, և բարևարկության համակարգում ընդհանուր
instituțional եւ կազմակերպական որոշ տարեր որոշ փոփոխություններ կան, բայց սա ցուցանում է, որ ընդհանուր համակարգը դեռևս լիարժեք կայացած չէ։ Ես ընդհանրապես երկու ռիսկ այս ոլորտում կարող եմ առանձնացնել, նշել որպես հավաստումը նախորդ ասացից։ Օրինակ քաղաքացիական ծառայողների պաշտոնի նշանակման տարբեր փուլերում, ինչպիսին են թեստավորման փուլ, հարցազրույցի անցկացման փուլ կամ կադրերի ռեզերվից պաշտոնի նշանակման փուլ, շահերի բախումը կարգավորող նորմեր բացակայում են։ Սա նշանակում է, որ եթե լինեն շահերի բախման իրավիճակներ, դրանք գործնականում բացահայտել դժվար կլինի, այսինքն սա արդեն իսկ ցույց տալիս է, որ բարեվարկության համակարգը այս ոլորտում կայացած չէ։ Նաև կադրերի ռեզերվից, կադրերի ռեզերվի հետ կապված, եթե լինեն անհամատեղելիության պահանջների խախտման դեպքեր, դա նույնպես բացահայտել դժվար կլինի, քանի որ գիտենք քաղ ծառայողները հիմնականում հայտարարագիր չեն ներկայացնում եւ անգամ էլեկտրոնային, նրանց անձնական գործերի էլեկտրոնային վարման ռեգիստրը կցված չէ այլ պետական ռեգիստրներին, մասնավորապես նույն իրավաբանական անձանց հաշվարման պետական ռեգիստրին, ինչը նշանակում է, որ անհամատեղելիության պահանջների խախտման դեպքեր, եթե լինեն, ելի հնարավոր չլինի պարզել։ Սա էլ երկրորդ օրինակը, որոնք ի դեպս երկուսը ամենաբարձր հավանականությամբ ազդեցություն ունեցող ռիսկերն են։ Դուք այո համեցեք, իհարկե, պարոն։